Իսկապես լավ հանդիպում անցկացրեցինք։ Ընդհանրապես բաց խաղեր ընդհանրում կարող ենք հաղթել, լավ խաղեր ունենք, ապսոս որ վերջնական մասում չկարողացանք գողպել։ Կարևորը հարված է, ոչ թե ինչ-որ մկանային վնասված կա, ինձ թվում է ամեն ինչ նորմալ է, վաղվարս կլինեն։ Չէ, նոր դասավորությամբ չենք խաղում, գործում ենք երկու հենակի տնով, ուղղակի Արտյոմ Սիմոնյանը ավելի մի փոքր, ավելի շատ էր միանում գրողներին, ավելի շատ գործում էր մի քիչ առաջ քաշված, բայց ընդհանրապես երկու հենակի տնով ենք խաղում։ Հիմնականում Արտյոմ Սիմոնյանի ու Մխիթարյանի հետ համագործակցում, նրանց հետ համագործակցությունը ինչպես ես գնահատում։ Շատ լավ, բոլորը էլ լավ համագործակցում, ընդհանրապես թիմը շատ լավ համագործակցում, բոլորս իրարև։ Ստորմա տարբերություն չկա ու մետ, հիմա լավ խաղաց։ Նորեկի մասին ինչ կասես Կիրիասկոյի տպավորությունից։ Շատ լավ տպավորություն թողեց, լավ դուրս եկավ հանդիպման, լավ փոխարինում կատարեց, ինձ թվում է ինք ավելի լավ կարա խաղա, լավ ֆուտբոլիստ է։ Հիմա լավ եմ, ինձ զգում ջերմություններ, բայց հիմա ավելի լավ եմ։